Հերթական փուլն է միասնական ընտրություններ են տեղի ունենալու, ասինքան Իջևան համայնքը ներառելու է գործնականում նախկին խորհրդային Իջևանի շրջանը իր բոլոր գյուղերով, նույնը Ստեփանավանը, Կապանը նույնպես խոշորացվում է եւ նույնպես այնտեղ չէ, Կապանի պատմություն արդեն խոշորացված է Կապանը եւ Ստեփանավանը եւ Ստեփանավանում համամասնական եղել է ինչի նախկինում։ Առաջին անգամ ընտրություն լինելու եւ Կապանում էլ առաջին անգամ համամասնական ընտրակարգով ընտրություն լինելու։ Հիշեցնեմ, որ համամասնական ընտրակարգով ընտրություններ լինելու են բոլոր այն համայնքներում, որտեղ ընտրողների թիվը գերազանցում է 5000։